Այո։ Այո։ Այո, ոստիկանությունը ստուգումներ էր անցկացնում եւ նախնական հաղորդագրությունը հրապարակել։ Եվ բոլոր ուշադիր ընթերցողները տեսել են, որ այնտեղ գրված է քննությունը շարունակվում է։ Այստեղից դրամաբանական հետևություն, քանի դեռ քննությունը չի հասել իր վերջնական եզրակացություններին, որը մեկ գնահատական տանը վաղաժամ է, քննությունը պետք է ավարտվի, պետք է լինեն վերջնական եզրակացություններ, և դրանից հետո միայն ձեզ հետ միասին մենք բոլորս կանենք մեր եզրակացությունները։ Ես մեր ուսանողներին հասկանում եմ և ամենևին չեն դատապարտում, որովհետև ջահել են։ Ջահել մարդը անհամբեր է լինում, որպես գաղտնիք ձեզ ասեմ, ես էլ եմ եղել ջահել, ես էլ եմ եղել անհամբեր, թիմա եմ մի քիչ դանդաղ քայլում, էլ ես արդեն հասունության։ Եվ կրկնում եմ, մենք ոստիկանությանը աշխատանքներին աջակցել ենք, որովհետև մեզ էլ է կարևոր, թե ինչ թերություններ կարող էին լինել մեզ մոտ, ինչպիսի բաստողումներ կարող էին լինել, դա միայն կօգնի մեր աշխատանքին։ Աջակցել ենք, տրամադրել ենք բոլոր փաստաթղթերը, տվել ենք բացատրություններ և պրոլեկտորները, և անձամբ ռեկտորը, և տարբեր մակարդակի, մակարդակը նկատի ունեմ, ծառայողական մակարդակը, ոչ թե անձի մակարդակը, և տարբեր մակարդակի աշխատակիցներ, ընդանում է քննություն։ Եվ մենք պիտի ունենանք որոշակի այսպես ասած պատասխանատու վերաբերմունք այսպիսի պրոցեսների հանդեպ, վաղաժամ եզրակացություն։ Բայց այնուամենայնիվ տեսանյութում հնչում էին արդեն կար տեսակետները, անուններ չէր հնչեցվում, բայց հնչեցվում էր պաշտոնները, թե ինչպես է տեղ ունեցել Չարաշահով, և ձեր ղեկավարության ժամանակաշրջանում է հնչեցվում։ Ոչ միայն, դուք եթե թվերը ուշադիր եք կարդացել, 12 թիվ կա այնտեղ, ես 12 թվին ռեկտոր չէի, եթե դուք ուշադիր եք կարդում թվերը, այնտեղ կա 12 թիվ, դու գրած է 12-ից մինչև 16-ը, ուրեմն 16-ին ով է դադարեցրել արդեն այս ռեկտորը։ Հասկանում եք, նրբություններ կան, հիմա ես նույնիսկ չգիտեմ, իրավունք ունեմ արդյոք դեռևս չավարտված քննության դետալներից խոսելու, գուցե ես դրա համար վաղը պատասխանատվության կանչվեմ, թե ես ինչու եմ դեռևս չավարտված քննության դետալներից խոսում, հա, դրա համար պիտի ինձ հասկանաք, որ ես այս պահին զգույշ եմ, մարդկանց հետ գործ ունենք։ Այո, ձեր նշած պրոռեկտորը արդեն հրաժարական իրում է ներկայացրել։ Անունազգանը փաստաթղթում չկա։ Ձեր նշած պրոռեկտորը հրաժարական իրում է ներկայացրել։ Եվ մենք բոլորս իհարկե անհանգիստ ենք, որովհետև բուհի անունն է, հա, հեղինակության հարց է բուհի, բայց այնուամենայնիվ մենք ուզում ենք, որ քննությունը հասնի դրամաբանական ավարտին, բոլոր մնացած եզրակացությունները, ռեկտորի հրաժարական է, թե հրաժարական չի, կլինեն դրանից հետո։ Եվ ես հենց դա էի հորդորում երեք մեր ուսանողներին, որ համբերեք սպասակելի, դասադուլը որն է, հիանալի դասախոսներ ունեք, լավ վարպետներ ունեք, իրենցից ինքան բան կարելի է սովորել, եկեք դասերին նստեք, քաղեք, հետո Երևան։ Պարոն Մուրադյան, դասախոսներ էլ են միացել ուսանողներին, այ դասախոսներից եղան մարդիկ, որ նշեցին շոկի մեջ էին այսպես։ Ով շոկի մեջ չի, բնականաբար, ես էլ եմ շոկի մեջ, որ իմ օգնականը, ելույթ է ունենում ձեր առաջին նշանակած օգնականը, բայց դարձյալ հանգիստ եմ նայում դրան, մենք, ես չգիտեմ էլ թող, մենակ պատուհանից տեսա, որ իմ օգնականն էլ է ելույթ ունենում, լավ դասախոս է, գիտությունների թեկնածու է, իր աշխատանքից գոհ եմ, որպես դասախոս։ Ինքս եմ նշանակել ինձ օգնական, թե հիմա մարդը իր կարծիքը ունի, մյուսները նույնիսկ չգիտեմ էլ, թե ովքեր են ելույթ ունեցել։ Մեն այսպես պատվանից որ նայնեմ… Սկզանողները գիտեմ, որ այդ պրոռեկտորը արդեն հրաժարականի… Երեք հայտնել եմ իրենց, երեք ես հայտնել եմ ուսանողներին այդ մասին։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, դուք ասում եք, որ այդ չարաշահումները ձեր կառավարման շրջանում չեն եղել։ Ես այդպիսի բան չասացի, ուշադիր պիտի լսեք, խնդրում եմ, ես ասացի, որ դրանք եղել են որոշ մասը 12 թվականից, որոշ մասը իմ աշխատանքային շրջանում, բայց հիմա այդ ամեն ինչը շատ լավ գիտեն իրավապահ մարմինները, և նրանք շատ լավ գիտեն, թե ինչը ոնց ձևակերպեն այդ տեքստը ուշադիր կարդացեք։
եւ դուք կհասկանաք այդ տեքստից շատ բան 14 տեքստը շատ երկարացեք շատ բան կտեսնեք այդ տեքստում բնականաբար բուհի ղեկավարությունը պետք է զգոն լինի հասկանա այդ ամեն ինչ եւ բոլոր առանձին այդ նշված դետալների վերաբերյալ կան որոշակի բացատրություններ կան հանգամանքներ գնահատականը կտան իրավապահ մարմինները։ Եթե նախաքննությամբ պարզվի, որ հա ամեն ինչ նախաքննության ավարտին դարձավ, որ այդ ամեն ինչը համապատասխանում է բնականաբար իրականությանը, պատրաստ եք վայր դնել ռեկտորի պաշտոնին։ Եթե այնտեղ իմ մախքի բաժինը լինի։ Եթե լինի իմ մախքի բաժինը։ Ուսանողները պահանջում են, որ հաշվետվություն ներկայացնեք ֆինանսական յոգ։ Հա, էդ էլ այդպեսի թեմա է։ Հիմա ես նույն բաները նորից ասեմ, մեղք չէ։ Հա, նույն բաները նորից ասեմ։ Բան չի։ Հաշվետվություն։ Ֆինանսական հաշվետվություն։ Գիտեք, ուրեմն յուրաքանչյուր տարվա ֆինանսական տարվա ավարտին մենք հաշվետվություն ենք տալիս կառավարման խորհրդին, որտեղ 25% ուսանողներ։ Հիմա իրենք ասում են, որ այդ հաշվետվությունը շատ ընդհանուր է ու բացվածք չկա, որպեսզի հասկանան։ Տողարտող, կարող եք տողարտող հաշվետվությունը գրվում է, որովհետև այդ ամբողջը ներկայացվում է նաև հարկային մարմիններին։ Այդ ամբողջը ներկայացվում է ֆինանսների նախարարության։ Այդ ամբողջը ներկայացվում է կրթության եւ գիտության նախարարության, հասկանում եք։ Եվս կրկնում եմ ձեզ, 25% կառավարման խորհրդի անդամ լիարժեք ծայնի իրավունքով ուսանողություն։ Երկու ժամից ավելի տևում է այդ կառավարման խորհրդի նիստը։ Մենք ներկայացնում ենք բոլոր ծախսերը։ Մենք ներկայացնում ենք նախատեսող ծախսերը։ Տողերը ինչի համար ինչ։ Եթե ուշադիր չեն եղել կամ այդքան լուրջ չեն վերաբերվել իրենց պարտականություններին կառավարման խորհուրդ։ Կարող են հենց հիմա իրենք 5-6-7 հոգի ընտրել իրենց մեջից, մտնել հաշվապահություն և ամեն ինչը տեսնել, կարդալ, համեմատել, ուսումնասիրել։ Պարոն Մուրադյան, օրինակ ուսանողներին հասանելի և ընդհանրապես հրապարակող հաշվետվության մեջ երևում է, որ ասենք պրոռեկտորի համար մեքենա է վարձակալվել։ Ուրեմն, ուրեմն տեսեք, պրոռեկտորի համար չի վարձակալվել մեքենա։ Մեքենան վարձակալվել է բուհի համար, և այս բուհը միշտ է ունեցել վարձակալված մեքենաներ իր արտաբյուջեից, որտեղ բուհը հսկայական աշխատանքային կարիքներ և անհրաժեշտություններ ունի։ Այնպես որ նույնիսկ ոստիկանությունը չի գրում, որ մեքենա վարձակալվել է պրոռեկտորի համար։ Այդ տեսիք արդեն։ Եթե առավոտը երկու պրոռեկտորների իրեն, առավոտը որ բերում են տնից իրեն տանում են, բա ամբողջ ցերեկը ինչ են անում։ Եթե մենք այդքան արտասահմանյան հյուրեր ունենք, չեն գնում օթակայան դիմավորում բերում կամ հակառակը տանում օթակայան։ Եթե Եթե հաշվապահությունը բանկ է գնում, որպեսի գումար կանխիկացնի, ձեր կարծիքով այդ կանխիկացած գումարը ոտքով պիտի բերի, մեքենայով, որպեսի պաշտպանված լինի։ Իսկ ինչպես որոշվեց ումից վարձակալել։ Գիտեք ինչ կա, որևէ օրենք չի արգելում, թե գիտեք, որ եթե դա պրոռեկտորի տիկնոջ անունով է, այդա չի կարելի։ Գուցե այստեղ կա մի քիչ չարաշահման հանգամանք, բայց օրենք չի արգելում։ Մեքենան աշխատել է այս բուհի կարիքների համար, բազմաթիվ, տարատեսակ, կատարել է հանձնարարություններ, եթե առավոտն էլ բերել է աշխատանքի իր գունը տարելատուն, դա էլ հանցանք չի, և եթե, ինչպես, ոչ առավելով շրայլություն չի, որովհետև այս բուհը ունի, ասենք թե, գնումներ, պիտի բուհի կարիքների համար։ Նկատի ունեմ կոնկրետ պրոռեկտորներին աշխատանքի Գիտեք, իսկ մարդիկ պիտի ժամանակին լինեն աշխատանքի և ոչ թե ուշանան, ասենք թե տրանսպորտային զանազան պրոբլեմների պատճառով, դա նորմալ է մարդը առավոտը, որ իննին պիտի լինի աշխատանքի, նորմալ է, ես նույնիսկ զարմանում եմ այս հարցադրման վրա, որովհետև բոլոր այդ մեքենան աշխատել է բուհի կարիքները սպասարկելու համար, այդ վարորդն էլ աշխատել է բուհի կարիքները սպասարկելու համար,
Եվ այստեղ ես այս մասը պրոբլեմ չեմ տեսնում։ Պրոբլեմը կարող է լինել բարոյական, թե ինչու հենց պրոյեկտորի կնոջ, բայց ցույց տվեք ինձ այն օրենքը, որը դա արգելում։ Պարոն Ռազանյանս, խնդրի համբուսալուծումը ինչպես եք տեսնում։ Ես պիտի չտեսնեմ դա։ Չէ, նկատի ունեմ, դուք ասում եք, որ հրաժարական տալուն չտալուն կանդրադառնաք քննության ավարտից հետո։ Բնականաբար ցույցեր են անում բողոքի պատճառով։ Ես նախ չեմ տեսնում մեր ամբողջ ուսանողությանը, մենք 800-ի չափ ուսանող ունենք։ Հա՞։ Մենք ունենք 800-ի չափ ուսանող։ Ես չեմ տեսնում ամբողջ ուսանողությանը։ Ուրեմն մենք հարթախոխով ենք դուրս գալիս, որ դասերը չխանգարվեն։ Հա, երևի։ Բայց կարծում եմ, որ դուք էլ դեմ լրագրողները, հա՞։ Հասկանում մի քիչ կյանքը ավելի, քան մյուսները։ Քանի դեռ չկա եզրակացություն, չի կարող լինել նաև մեր կողմից վերջնական գնահատական, սա պիտի հրաժարական տա, նա պիտի հրաժարական տա, այս ամենը կլինի կամ չի լինի իրավապահ մարմինների վերջնական գնահատումից հետո։